Ял Тер мир Иисус Христос, Амен. Ар мир Бурекин Сесу Пирицианунко. Կոչ հայելով իմ զինակից ընկերներին, հայկական բանակի բոլոր մարդիկներին, անկախ ամեն տեսակ քաղաքական հոսանքների, քաղաքական խաղերի, դուք հայոց բանակի զինվորներ եք, դուք պարտավոր եք պաշտպանելու հայ ժողովրդին, հայ ժողովրդի սահմանները, հայ ժողովրդի անձեռն մխելիությունը. Համազարգով! Կրակ! Ու մենք հաղթելու ենք։ Աբական երկու ծևի կրնալը։ Կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստանը եւ վերջ։ Ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձնման դնել։ Այն մարդիկ, այն մտքերը, որոնք հետեւյալ իմաստն են կրում, որ պայքարի ընթացքում մենք կհոգնենք, որ պայքարի ընթացքում մենք վնաս կանենք, տանուլ կտանք, տարօրինակ է, երբ որ կողքից կանգնած մարդը նայի լավ հոսող մաքուր արվին եւ ասի, որ սա չի հոգնում, ոչ, մենք հոսելով պիտի մաքրվենք եւ դրա մեջ գտնենք մեր ձևը, միայն պայքարելով, պայքար։ Հավերժ է, եթե պայքար չկա։ Մենք միշտ կսկանք, եթե չպայքարենք։ Մեզ ապտակողին, եթե մենք նստենք, լացենք, ոչ թե պատասխան ապտակ տանք, կամ պահանջենք ապտակի պատասխանը, մենք միշտ ապտակված կմնանք։ Պայքար! Հազարավոր տարիներ հաղթանակ չունեցած մեր ժողովուրդը վերջին 8 տարիների, 5 տարիների ընթացքում գաղթականից, կոտորվածից դարձավ նվաճող։ Ողջեր էինք մենք, ամբողջ աշխարհում մեզ ասում էին, որ ձեզ կոտորել են 500,000, մենք ասում էինք, ոչ, մեզ կոտորել են 200,000։ Սա էլ մեր հպարտությունը։ Եվ հանկարծ այս նույն ժողովուրդը դուք դարակ ոչ միայն հերոսներ, որ կարողանում էին հողը պաշտպանել, այլ կարողանում էին հարկ եղած դեպքում նաև մեծ հաղթանակներ տանել։
Yes, şunu avurumum. Mer, mer tahtan ağa. Vuri kazma gibi içine de dukek. Ver, ver keri, ver hoku. Ver şünti, şünçi tanunta. Ne sor atnata. Hişenu vormenk, akrumenk, vorpisi. Aprenk, yelkar, koyartemenk. Vorpisi mer şunça harnenk, amboç. Hayki es hobin, kamilerin. Bu genel katmen debi Marsis. Marsis ne darmen? Առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյանը, Թաթուլ Կրպեյանը, Ջիվան Աբրահամյանը, Մովսես Գորգեսյանը, Վազգեն Սարգսյանը, նայում են մեզ, նայում են մեզ, և մենք պետք է նայենք իրենց և իրենց աչքերի մեջ։